Հատիս հոլ։ Ծափահարում ենք մեր փեսային, եկա, բարով ես եկել Լյուդվիգ ջան, արի բարեկամս։ Անակնկալը Ղազախստանից, որտեղ ամուսնանում են մեր զույգերը և Համեսոր Գեղեցիկ ոսկյա մատանի։ Հիմա կալոտկաս իմ։ Ծափին մեռած եմ։ Մեկ անգամ։ Հարսիկին շատ եք սիրում։ Ներվերը ուղղակի կերավ այնքան։ Արդեն կարող է զալից դուրս չգամ, փցեմ ոտի տակ։ Հարգելի ընկերներ, Մարտունուց հետո իսկական ժամանակն է Աբովյան գալու։ Եկել ենք Աբովյան։ Համն ու հոտը, աղն ու հացը անապակա։ Արամուս, Արամուս գյուղ, որի հենց կողքին է գտնվում այն վայրը, որտեղ որ մենք պետք է այսօր շնորհավորանքներ անենք։ Եվ առիթը իսկապես շատ գեղեցիկ է։ Впереди камера на 40. Զույգեր են միավորվում և անակնկալ պետք է անենք։ Հիմա Աբովյանով մի քիչ գնանք, հետո նոր հասնենք տեղ։ Որ հասնենք տեղ, ես անակնկալի մասին արդեն ավելի կոնկրետ կխոսամ ու կասեմ, որ ինչի համար։ Այո։ Ընկերներ, Վարդանը որ կա, անջատեց իմ ճանապարհացույցը, նույն ինքը նավիգատորը, որ նկարի ձեր համար։ Մենք հիմա նկարում ենք ու գնում ենք Հատիս հոլ, տեղը չիմանալով։ Կուրորեն գնում ենք, բայց Վարդանը այդ հարցը լուծեց, ինչի համար ես հայտնում եմ հասարակական ձևով իմ շնորհակալությունը Վարդանից։ Վարդան, спасибо. Мы едем. Впереди лежачий полицейский. Այնպես որ, ընկերներ, ախպեր խի դրան դվա։ Հիմա ես պետք է զանգեմ այդ մարդու հետ, խոսամ, լրիվ ճշտումներ անեմ։ Դու որը որ պետք է զանգեի, դրով նավիգատոր միացրի, այդ մեկով միացրի։ Ես հասարակական ձևով Վարդանից խնդրում եմ, որ իր հեռախոսով միացնի նավիգատորը։ Հերիք էլա բոլոր սխալ հեռախոսներով նավիգատոր միացնի, մեր գործին խոչընդոտ դառնա։ Հայ զինվորս մնա կանգուն, նրա ոգին է անսասան, հայ օջախում բացվի գարուն, խինդ ու սիրով լցվի մանկան, հայ զինվորս մնա կանգուն, նրա ոգին է անսասան, հայ Մեծ ախպեր քեռի և հիանալի բարեկամ, հարգված և Վանիկ քեռին եմ զանգում էլ, բայց իմ քեռին չի, մեր Շավոյի քեռին է, բայց որ ինքը ասում է քեռի, ես էլ եմ ասում քեռի, տես ճիշտ է քեռի։ Բա, դե սակայն խոսանք մեր անունը մոռացան։ Վանիկ քեռի հետ։ Արամուսը, ընկերներ, Արամուս ենք մուտք գործում, մուտք ենք անում, մուտքային գեղեցիկ շաբաշ էր այս պահին։ Գնում ենք, հասնենք քեֆչիներին։ Հզոր գեղեցիկ քեֆ է այնտեղ հիմա, և մենք կմիանանք նրանց քեֆին, առիթին։ Դուզ գնում ենք ու հասնենք Հատիսը, հեն ա, Վարդան։ Հատիս լեռը, որտեղ որ պետք է լինի մեր Հիսուս Քրիստոսի արձանը։ Հեսա այն դե ինչ սիրուն ալնելու մարդը մասը, որ այդ գեղեցկությանը դիմանա։ Պատկերացնում ես, անցնում ենք ունդ է Հիսուս Քրիստոսի արձանը, հələ պատկերացրու, ինչքան սիրուն կլինի, ինչքան նայվող կլինի այդ տեսարանը։ Այո, ընկերներ, իսկապես շատ ճոխ է լինելու։ Քեռին երևի հիմա առիթի մեջ է, առիթային հարցերով է, դրա համար մեր զանգերը մնացին անպատասխան։ Կադրերում Արամուս գյուղն է, ընկերներ։ Այն լավ պապիկը, որ Գազարի երգը երգում էր, Արամուս գյուղից է, թե ուղղակի Արամուս գյուղի անունն էր տալիս։ Հա, Վարդան, դու կարող ես իմանաս։ Արամուսի թարմ գազարը զարդարել է մեր բազարը։ Ալո։ Վանիկ քեռի։ Հաշված վայրկյաններ հետո ես կգամ քեզ կլսեմ։ Արդեն հասնելուն մոտիկ մարդիկ ենք։ Էլի գալիս եմ։ Կարմրաքարից եկել եք ստե։ Կարմրաքարից եկել եք ստե, որ նշան դրեք, հա, թե հարսանիք է։ Հարսանիք, հարսանեկան գեղեցիկ արարողություն է։ Դե լավ, հասնեմ զանգեմ դուրս արի, լավ։ Ընկերներ, հրաշալի ճանապարհը մեզ ուղեկցում է դեպի Հատիս հոլ, որտեղ ամուսնանում են մեր զույգերը եւ հիմա կալոտկաս իմ ներվերը ուղղակի կերավ այնքան թսած կոճղակս։ Կոճղակներս լավ չեն աշխատում։ Մեքենայի կոճղակները սվոցով են, սվում են եւ կարելի է ասել ներվեր են ուտում։ Բայց ես հեչ էլ էժաններից չեմ առել։ Միջին գնի եմ առել, որ նորմալ լինի, բայց հենա նորմալ չի էլ է։ Լուրջ խնդիրների առաջ եմ կանգնել։ Սվսվոցով ֆռում եմ ու շուրջ բոլորը ինձ են նայում։ Այնպես որ եթե ձեր գումարը չի բավականացնում ճոխ մեքենա գնեք, քշեք, որ սաղ նայեն, գնեք անորակ կալոտկա։ Ու սվոցի վրա բոլորը կնայեն ու կծամածռվեն հիացմունքից։ Հնարավոր է նաև լավ բաներ ասեն ձեզ։ Հաստատ։ Շատ հնարավոր է։ Մոտիկ բաներ եմ ասում։ Հնարավոր է ճիշտ հակառակն եմ ասում, բայց ասում եմ։ Ուրեմն Շավարշի ընտանիքից Փեսայի անունը։ Հա, ստի, ստի, ստի։ Ով որ հիմա ամուսնանում է, Լութոնա։ Մեր Լուդվիգն է, Հարսը Ջուլի, Ջուլի, Ջուլիետա։ Լուդվիգ, Ջուլիետա Զապիս եղավ։ ու մամայանը Վալյա։ Վալյա։ Տեսա պարապ եմ։ Լուդվիգ, Ջուլիետա, Վալյա, Շավոն էլ իր ընտանիքից Ղազախստանից անակնկալ։ Էլ ինչ կա։ Մնաց հանդիսավար է։ Ոնց եմ կա։ Մտնենք ներս, մտնենք ներս, ընդից սկսենք, էլի մեր պրոցեդուրան։ Ախպեր, մեկը էս է հարսիկին, էս կտնք հարսիկին, չէ՞։ Էսի տվինք հարսիկին, ախպերս։ Խորը տա հարսիկի համար։ Սիրուն է, էլի։ Ղազախստանից դե սիրուն բուկետ որ ես տեսել։ Որը տամ, ասա, որը տամ, դու ասա, որը տամ ես հարսիկին։ Մեկը, всё, մեկը հարսիկին, մեկը մեկը։ Ախպերս, ես ինչ վերցեմ։ Ավելի լավ է դու էնի վերց։ Հա։ Տորտ չկա այսօր, հա։ Չէ, հա։ Օգնելու միակ պահը մնաց հանդիսավարին քմյա պլիզ։ Անունն ինչ է հանդիսավարի։ Էդո։ Ես մի հատ վերհիշեմ։ Լուդվիգ, Ջուլիետա, Լուդվիգ, Ջուլիետա, Վալյա։ Վալյա։ Լուդվիգ, Ջուլիետա, Վալյա, Շավո, Ղազախստան։ Հանդիսավար Էդո, ուժեղ, всё, սահեցինք տեղը։ Հա ինքն է, ինքն է։ Հարգանքներս։ Հետո մեծ ախպեր, առաջի անգամ ենք իրար տենում։ Բայց շատ ուրախ եմ, էլի։ Եկել ենք անակնկալ կազմակերպենք, երբ պար ուրախությունը պրծնում մտնենք անակնկալ անենք։ Մեծ ախպեր։ Ոնց է ներկայացնում, ասեք։ Ուղղակի ասա անակնկալ կա, մտնեմ միկրոֆոնը տաս, ասեմ էլ ում կողմից, ոնց տես, ոնց որ իմ գործն էլ է դա, էլ այդ 10 րոպեանոց հանդիսավար եմ։ 10 минут կա, էլի։ Հա, 5 րոպե։ Հա։ Ծնողների։ Ինձ խմե հիմի բնդե որ անելիք ունենք։ Իմը կարճ է տևում, արագ, ծաղիկ եմ տալի մի հատ հարսիկին, մի հատ փեսայի մամային, մի հատ էլ բանը, փեսային կոնյակ, ու всё, երդում եմ։ Հարսի մամային բան չես տալիս։ Տալիս եմ, չէ, հարսի մամային չէ, այս անգամ չէ լավ, չէ, հա, չեմ տալու։ Բայց ոնց ներկայացնում։ Ու ասա անակնկալ կա, մի հատ, եթե կհիշես, ասա Մարգարյան Ստեփան, չես հիշի, ջանը ծաղլի հետո ախպեր։ Ես страховка ես անում, հիշեմ։ Հա, էլի։ Լավ շոկ, դու կնստես իրա կողը, այսենց, այսենց կնստես կողը։ Ես տոնեմ խաստնեմ տունը, եկուս լավ կխմեմ։ Այ թե պարեկային ծառայությունն ինչ արեց, անգամ մարտունեցի չի խմում։ Թու։ Քավարցի եմ, Հա, քավարցի։ Քավարցի չի խմում։ Հա? Ասեմ, նայ ուշադիր, մի բան արա։ Լուդվիգը, Ջուլիետան, Վալյան, Շավոն, Ղազախստանից։ Բա, տեսար ոնց հիշամ։ Եղբերս, սես կանենք, որ հրավիրեմ, ես քեզ կհրավիրեմ։ Ես արդեն գիտեմ ոնց կներկայացնեմ, հա, արդեն մի ծաղկի խմբորից ան կողմից արդեն դու կոպայ խոսես, նկատի ունեմ էնացիա դուրս չկան կարանքից, էլի։ Ահա։ Արագ ալելու հիմա, մի 5 րոպե կարող է բանը իմ տալուց հետո։ Լյուտո ջան, Լյուտո։ Բարև ախպեր։ Իմ քավորի տղեն է։ Այս էլ ասիմ քավորն ես ախպեր, արդեն ուզում եմ ասել դու մարդ չես, էն էլ լավ։ Վсё։ Ախպեր, բայց ձեր հարսանիքը միակ հարսանիքներից է, որ տղեկի մոտ ժիլետը մոդա է, լավ ժիլետ են հագնում ստեղ։ Սաղ պարող։ Ախպեր, սաղ Բարի ժիլետով խումբն են է սաղ, ախպեր։ է։ Պետական խումբը Հա։ սաղ։ Աշխարհս լուս, մեռնեմ։ Հե, հե, Էդո ջան։ Ստեփան ջան։ Ոնց փեսեն է։ Դու ինչ չես տեսել, փեսա։ Ես թե չեմ։ Գնի։ Հիմի թե вообще։ Չէ, որ մտնեմ նոր կտենաս, որ ես եկամ։ Չէ, պայմանավոր։ Դու ինչ չճանաչար, չէ՞։ Ես աչքերի Էդ խնդիր շատ լավ է, հա, բայց դենս էլ ծանոթ չի։ Դու էլ մի սկսի, լավ։ Ես չեմ մտնում հեռախոսը։ Դու մի մտի հեռախոս։ Հա։ Գործ չունես։ Բայց որ քո առիթը լի կմտնես, էլի։ Չեմ մտնի։ Հա, մտնելու ես։ Ժիվոյ չեմ տենալու։ Տենալու ես։ Եկե տենանք, ախպեր։ Վсё, տեսնվելու ենք։ Կներեք, Է, փեսան չէր, էլի։ Փեսան զույգ ախպեր ունի, այդ զույգ ախպերն է։ Ես ինչ անում։ Ես պետք է փեսի նստե չանցնի։ Հա, ոչ է։ Չէ, հա, նորմալ է։ Կարևորը հարսիկը ուրախանա։ Ամեն ինչ գիտի ով եմ, ինչ եմ, ասում է չեմ ճանաչում, էլի։ Չի ճանաչում։ Այդ ոնց է լավ, որ մշտ եկը ախպերը ճանաչում է, քավորի տղան չգիտեմ ճանաչում է թե չէ, ինձ։ Չի ճանաչում։ Վсё, ախպեր, էլ չգիտի ախպեր։ Այդ ոնց է լավ, բա ախպերդ էլ չգիտի։ Ախպեր, էսի հարսիկ, էսի պահի մոտ ես հարսիկի ծաղիկը պահեմ։ Արա, բայց ոնց որ լավ չկա, չեմ էսի։ Կարող է ստեղ լապշկա ունենաք, որ պայծնում են։ Անձի թվում է կաղալի է։ Կարող ես կբերեի։ Ծափեր չկա, ջոգի, լավ։ Հեսա Հելենդե, հելենդե, էս իշ ծափեր են, ուրա։ Հարգանքներս բոլորիդ, բարով եք հավաքվել, բայց այդ ծափերը ըսկի ծափի նման չէր։ Մտ լավ հավեսով հարսանեկան բարձր ծափեր տվեք, ես էլ մոտենամ մեր զույգերին, խելահեղ սիրուն զույգերին։ Ջան, հա, այ սենց ապրես։ Հələ ինչ լավ է ծափ տալի։ Լյուդվիգ ուրա, Լյուդո, դուրս նա, դուրս նա մեր փեսան։ Փեսային սպասենք, որ նոր սկսենք մեր գեղեցիկ անակնկալային արարողությունը։ Ջուլիետա, բարև, բարով եք ամուսնացել, ուր է ձեր ամուսինը։ Հեսա կգա, է, հեսա, բան չի մնում։ Արի մի քիչ իրար հետ խաղանք, որ տենանք ինչ անում։ Մի հումոր Ճիշտ արա։ ասած, մի փոքր զբաղված էր Լյուդվիգը, բայց ինձ թվում է հաշված վայրկյաններ հետո մեզ կմիանա։ Հուսով եմ նրանք կանչում են, չէ՞։ Կանչում են։ Լսի, Ընտանիքի ծնողների առաջ չի տարբեր, հա, շատ նա շատ խելացի երիտասարդ է, պետք չէր ստեղ ծխեր, դրա համար դուրս է եկել։ Բայց մինչև ինքը կգա, մենք ունենք էլի մարդու անակնկալ անելու կարևոր և իհարկե չմոռանանք։ Ուշադրություն խնդրում եմ, կարևոր բան եմ ասում։ Այսօր ապրիլի 7-ն է, ես մոռացա սկզբից դա շնորհավորել։ Եկեք տղամարդկանցով մենակ բարձր ծափեր տանք գեղեցիկ սեռի մեր մայրերի համար, մեր քույրերի, մեր գեղեցիկ էակների համար։ Ապրեք։ Եվ հենց այս ծափերի ներքո ես կուզենայի այս սրահում գտնել մեր Բայց թերևս մեկ բան հումորով մտնեմ։ Ստեփան ջան, Հա, հա, էլի, ստացել եմ։ Այ հիմա, բոլոր նրանք, տղամարդկանց կողմից իրենց, կողմնակիցների կողմից արժանանում են 4000 ամերիկյան դոլարին համարժեք ծաղկողջունների։ Որ փող ուզենք։ Ստե բան է, ջոկի մեջ շատ ենք ծափ ուզում։ Ոնց որ ծափի մեռած ենք։ Բայց այդ ծափերը թողում ենք հիմա։ Ես ուզում եմ ծաղիկներ նվիրենք մեր Լյուդվիգի մայրիկին։ Տիկին Վալյա, դուք ունեք ծաղիկներ գեղեցիկ, գեղեցիկ, հեռավոր տեղերից այս անակնկալը, ով որ կազմակերպել է, իրանց կողմից է։ Այլ տեսեք ոնց իր սիրուն է։ Չէ, բայց այս հարսիկին է, այս հարսիկին պիտի տամ։ Մի րոպե են մեկնա։ Վարդան, տվեցիր, էսի վերջ։ Սա ես էլ չեմ ասի ում կողմից է, բայց ձեր ծաղիկները վերցրեք, շնորհավոր ձեր ապրիլի 7-ը։ Ջերմությունից պարուր էր։ Հələ, ով մոտիկա ծափ է տալի, ով հեռու է, խորոված է ուտում։ Լավ էլ անում եք, ապրեք։ Լյուդվիգը չեկավ, ահագին երկար սպասեցինք։ Հարսիկին դե չէ, Լյուդվիգը պետք է գա։ Առանց Լյուդվիգ չի լինի։ Ուրախ եք։ Շատ։ Հարսիկին շատ եք սիրում։ Այո։ Այսօր տեսել եք պարը, պարել եք հարսիկի համար, հա։ Իրար հետ պարել ենք։ Իրար հետ եք պարել։ Բա այն որ պարելով նվեր են տանում տալի, այդ պահերը էլ էլ, հա։ Չէ, լե։ Լավ, լավ, կլինի ուրեմն։ Լյուդվիգի ընկերներ, խնդրում եմ Լյուդվիգին գտեք, ասեք թող գա։ Հեսա գալիս է, շատ լավ է։ Հա։ Տամոժնին անցնում։ Տամոժնին է անցնում, լավ, հեսա կգամ։ Մնա, եկավ, եկավ։ Ծափահարում ենք մեր փեսային, եկավ, բարով ես եկել Լյուդվիգ ջան, արի բարեկամս, Հարսիկ ջան։ Լցվում է սիրտս անսահման ջերմությամբ, երբ նայում եմ ես քո աչքերին, սիրահարած։ Լյուդվիգ, գնա ախպեր, գնա իրար հետ եկեք զույգերով սիրուն, սիրուն, որ հենց այնտեղից շարժվեք, հաստատ ծափեր կտան ոնց էլ չլինի։ Չէ՞ որ այսօրվա թագավորն ու թագուհին են գալիս կենտրոնական հրապարակ։ Գալիս են էլի ծափերով, չէ՞։ Լցրել է իմ կյանքը տաք արևով ու անսահման սիրով։ Ես ինձ սիրում, սիրունիկ ես, արևաշող լույս աղջիկ ես։ Լյուդվիգ ախպեր, դե դուրսը մենք հանդիպեցինք, դու չիմացար ես ինչի համար եմ եկել։ Հիմա պահն է հասել, որ ասեմ բոլորի ներկայությամբ, այս ծաղիկները տալիս եմ քեզ։ Որ ես եմ Ժուլի։ Որ, բա, ոնց իմացար։ Նավսյակի։ Հələ ասա, նավսյակի աս։ Մեկը մենք լսել ենք։ Հիմա մեր այսօրվա գեղեցիկ փեսան ծաղիկները կնվիրի նրբագեղ հարսիկին ու լավ կգրկի, ամուր ամուր, այս ամեն ինչի վերջում լավ նվեր եմ տալու։ Ու ասել եմ ում կողմից եմ եկել։ Ես քո ախպերն եմ, ուղղակի դու ինձ չես ճանաչում։ Ախպերություն աստե, հա։ Դե նվիրի։ Բացեն գաղտնիքը մեր սիրո ողջ աշխարհին, արի երդվենք ու խոստանանք բարձրյալին, որ երբեք մեր սերը չի մանի, կվարարի մեր բախտը, ուր էլ մեզ տանի, ուր էլ մեզ հասնի, գիտեմ, որ միասին ենք մենք մի։ Չէ՞ որ ձեր ներկայությունը մենակ ծափերով կարող եք ցույց տալ, մեկ էլ պարելով, բայց այս պահին ծափերն են։ Հիմա ես այս բաց, Լյուդվիգ եղբայր, բաց տեսնենք ինչ է, վստահ։ Այս խորհրդանշական կոնյակը բացում ենք ձեր առաջնեկի ծնվելուց։ Բացում եք ու անուշ եք անում անակնկալ արողի հետ։ Ամբողջ ընթացքում ասեցի անակնկալ պատվիրող, անակնկալ արող, տենց էլ չասեցի ով ա, չէ՞։ Հələ մի րոպե։ Հեսան ոնց որ հասկացել է։ Առանց միկրոֆոնի։ Առանց միկրոֆոնի, լավ, ինձ ասա։ Քեռի քվենդիկը։ Չէ։ Լավ։ Լավ։ Հեսան այտենց էլ չասաց, բայց ես Շատ հարգեցի փեսայի հումորը, հարսիկ ջան, բախտդ բերել է։ Իմացի, որ ամբողջ կյանքում բախտդ բերել է, Անուշ աղբեր է։ Չենք մոռանում այս պահը, ուշադիր, ֆիքսում ենք, որ փեսան ուրախ Անուշ աղբեր է։ Հանկարծ տնես չլի փոխվի։ Հարսիկ, լավ կնայես։ Դե ես էլ նվերը տալիս ենք հարսիկին։ Հա։ Եվ լավ, բացում եմ գաղտնիքը, երկար ձեզ չտանջեմ, որովհետև այնքան եմ ասել, ծափեր տվեք, արդեն կարող է զալից դուրս չգամ, գցեմ ոտի տակ։ Հնարավոր է, հնարավոր է։ Ուրեմն անակնկալը Ղազախստանից, Շավարշի ընտանիքի կողմից, քո եղբոր ընտանիքի կողմից, բոլորից շատ է սիրում, ուրախացել է, որ դուք ամուսնանում եք։ Բարի բախտ, երջանկություն, իսկ հիմա ես խոսափողը կփոխանցեմ մեր Էդո մեծ աղբորը, հանդիսավարին, նա ունի հետաքրքիր անակնկալ ասելու։ Ես կուզենամ Ստեփանի համար իրոք անկեղծ եմ ասում, բարձր ծափարենք և շնորհակալություն հայտնել նման հայ որդու, որ նման Ստեփան ջան, հատուկ շնորհակալություն քեզ, Աստված թող օրհնի քեզ, քո ընտանիքը և քո իհարկե գործնական։ Ալի, դե գցել եմ վաղուց, երկու տարի է իմ բանի մեջ։ Մենք խմեցինք մեր զույգի։ Հալալա, քո անկեղծության։ Ապրես, ապրես, շնորհակալ եմ։ Հեսա հետաքրքիր բան են անում ընդ։ Նախ անկեղծ ես, կապ չունի։ Դե դա, տես պտի լի։ Փեսայի մայրիկի, մայրիկ Մալյանի ձեռքում։ Այստեղ մեծ լումա ունի անակնկալի հետ կապված մեր փեսայի լուսահոգի հայրը։ Ալբերտ, եկեք մի հատ Ալբերտի համար էլ բարձր ծափարենք, Աստված թող իրոք լուսավորի, իր աչքը լինի լույս։ Նորեցիկ ուժեղ մարդիկ։ Ես հիմա անակնկալը ուզում եմ սիրով ներկայացնել, մայրիկից ներողություն եմ խնդրում, գտնվում է այստեղ, իհարկե, ինչ կարող է լինել։ Չէ, մեքենայի բալաններ չի։ Չէ, մեքենայի բալաններ չի։ Ես մի առարկա եմ ուզում քեզ ցուցադրել, բոլորին ցույց տալ, որ մանկության ժամանակ բոլորս էլ ունեցել ենք և իհարկե էլ ավելի շատ ենք սիրել այդ ամենը։ Եվ տեսնենք ինչ-որ մի բան մեր Լուդվիգին հիշացնելու է, թե չէ։ Այս աշխարհում շատ թանկ ես ինձ համար, հայրիկ, կյանքս կտամ քեզ, քեզ համար։ Այս աշխարհում շատ թանկ ես ինձ համար, հայրիկ, կյանքս կտամ քեզ, քեզ համար։ Սխալներ եմ։ Լուդվիգը հուզվեց, արտասվեց, հասկանալի է։ Սա այս գեղեցիկ նվերը, երբ որ Լուդվիգը փոքր է եղել, հատուկ իր հայրիկն է գնել, որպեսզի իր որդին զբաղվի այս փոքրիկ իհարկե հուշանվեր խաղալիքով։ Կամ սխալներս ներիր, ինձ փոքր համարիր, հայրիկ, կյանքս քեզ տամ, հպարտ եմ քանի կամ, սխալներս ներիր, ինձ փոքր համարիր։ Բայց այսքանով չենք ավարտում։ Ես հիմա մի փոքր ուզում եմ խաղալիքը տեսքից գցել։ Պետք է։ Հա, հարսիկ ջան, այստեղ գլխարկը տեսնում ես, անձամբ դու գլխարկը կարող ես հանել։ Չէ, Լուդվիգ, հանգիստ, հանգիստ։ Լուդվիգ ջան, հանգիստ։ Այո, գեղեցիկ ոսկյա մատանի Ալբերտ հայրիկինն է եղել և սիրով նվիրում ենք իր որդու Լուդվիգին և ասում ենք՝ Աստված թող շնորհավոր անի։ Օրեր քաշել, կյանքը տես մաշել, իմ հայրիկ։ Հայրիկ, կյանքս քեզ տամ, հպարտ եմ քանի կամ, սխալներս ներիր, ինձ փոքր համարիր։ Հայրիկ, կյանքս քեզ տամ, հպարտ եմ քանի կամ, սխալ։ Իսկ այս խաղալիքը, ինձ թվում է, դեռ ինքը շարունակվելու է ապրել ձեր ընտանիքում։ Կշարունակեն իհարկե վայելել ձեր փոքրիկները։ Ձեզ շնորհակալություն, կրկին անգամ բարձր ծափահարություն։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք, կրկին անգամ ասում ենք, սիրելի հարազատներ, բարեկամներ։ Թող Ապրես, ախպերս։ Այո, քերի, չէ, ինչ խմել։ Մենք ռուլավիկ մարդիկ, ինչ խմել։ Մի հատ չխանք։ Արի քեզ հաջող անեմ։ Լավ է, խանգարում է, էն էլ ոնց է խանգարում, մի հատ խմես, մս երկրորդ խմես, հետո երրորդը, հետո չորրորդը, ու վсё, է լավ բան։ Էլա ուժեղ քեֆ անելու թեմա, ես էլ գործ ունեմ, պիտի եթամ։ Լավ էր քեռի։ Դու գոհ ես, որպես քեռի քո դուրն եկավ։ Լավ է։ Վсё։ Ով դե գոհ պիտես, գոհ է։ Էլանք մենք։ Հուզիչ էր, հուզիչ էր ընկերներ։ Քեռի, Վանիկ քեռի, մենք էլանք։ Դռները բաց, Վարդանի հեռախոսը բաց, կարող էին գողանալ, այնց էլ չեն գողացել։ Հիմա, ընկերներ, եթե ուզում եք տեսնել գեղեցիկ զույգ, հումորով փեսա, գեղեցիկ հարսիկ, հայկական ավանդական ընտանիքի կառուցման սկիզբ, հուզիչ նվեր հայրիկի կողմից, ով ավաղ վաղաժամ կյանքից հեռացել է, բայց որդու հարսանիքին նրա նվերը տեղ հասավ։ Եթե ուզում եք տեսնել այդ նվերը ու զգալ էմոցիաները, թե որդին ինչքան էր կարոտով լցվել հայրիկի հանդեպ, բայց հայրիկը նվեր տվեց։ Հայրիկը ֆիզիկապես այստեղ չի, բայց նրա նվերը հասավ որդուն։ Հուզիչ էր, ինչ խոսք։ Եվ իհարկե մենք ծանոթացանք եւս մեկ լավ հանդիսավարի հետ, մեր Էդո աղբոր հետ, նորատուսցի Էդո աղբոր հետ։ Ասում եմ Էդո աղբեր, բայց նա տարիքով ինձանից շատ է մեծ, բայց դե աղբերները իրար հեռվից են ջոգում։ Գնացինք առաջ։ Իմացեք չարիքի սկիզբը բողոքն է, Աստծո կենամերվել եկով, մենք է պարզ ու մաքուր հայացքով, քարոզում ենք բարին։